Ինչ վերաբերում է այդ ձեր ասած նախկինների, այսպես կոչված, ես նորից եմ ասում, ես հպարտ եմ իմ կենսագրության ամեն րոպեի համար։ Սերժ Սարգսյանի վիճակը, նա ասել է, իմ փոխնախարարն ա եղել, եկել Ես Սերժ Սարգսյանի փոխնախարար չեմ եղել, մի րոպե։ Ես չպետք է, բա ում կառավարության։ Ձևակերպումներ ուր եք տալիս։ Բա ում կառավարությունում եք եղել։ Ես աշխատել եմ, Տիգրան Սարգսյանն է ինձ նշանակվել, ես երբեք հանրապետական կուսակցության անդամ անգամ չեմ եղել։ Պետրոս, ես այդքան ասացի ձեզ, որ նախկինի, սա ինչ նկար է, Պետրոս։ Սա բաժակին խփում Սերժ Սարգսյանը նոր Ես այսպիսի, ես այսպիսի կզած նկար չունեմ Սերժ Սարգսյանի հետ։ Եթե մի անգամ էլ վիրավորեք, ես մի քիչ ջրի ձև ձեզ կանգնել։ Բայց Պետրոս, ես էլ ես այդքան ձեզ ասում եմ, մի րոպե, ոնց։ Մի հատ էլ ցույց ինչ նկար է։ Բաժակ եմ խփում Սերժ Սարգսյանի հետ։ Հա, բայց ես եւ ինչ։ Ես այս այսպիսի նկարներ չունեմ, օրինակ։ Ես արժանապատիվ միշտ կատարել եմ։ Ասկան որ ով որ բաժակ է խփել Սերժ Սարգսյանի հետ, նա անարժանապատիվ է։ Պետրոս, ես արժանապատիվ միշտ կատարել եմ իմ աշխատանքը եւ ոչ թե այսպես դերերում եմ հայտնվել։ Եւ այսպես ես ցույց տվեցի արդեն։